Ladies and gentlemen, love my Lord, weiß, kennt Germany. Ich heiße auf der Welt, mit den Kiewten Massen, mit der Brüllung der Anzeit Hochburgi, der wünscht mir ein Jahr zu lenken, weil er Germany. Նրանց մարդկային լույսով և նրանց արվեստով։ Ինձ համար շատ հուզիչ է, որ այսօր այս պահի երբ բացվում են Ալբերտ Յավորյանի օպերատոր անկրկնելի արտիստ, ինտելեկտուալ, արվեստագետ, հայկական կինոյի ամենակես աչք, աստղը, երբ բացվում է Էդմոնդ Հուսեյանի աստղը, որ հայկական կինոյին թողեց մի ապրեցնող ֆիլմ, որ մինչև այսօր ժողովուրդ է ապրեցնում, դրամատիկ ֆիլմը, որ լցնում է կյանքով, հավատով, սիրով կյանքը, Դմիտրի Կեսարյանի աստղը, որի առաջին իսկ ֆիլմը արդեն գլու գործող է ներդրողան, և այդպիսին է մնում է, ես ինձ եմ ուշադրություն դարձում. Յուրաքանչյուր այդ աստղիվոր անգամբ է նրանց սիկինի է։ Այդ Յավորյանի պետքինը, որ ամբողջ կյանքում եղավ իրավություն կողքին ոգեշնչեց կատարել և կիսեց նրա հետ, ուզու էր կյանքը արվեստագետի, մեզ կինոյի աստղը նաև ինչ կար։ Լավոր Ագևորդյանը, Մերսի. Որ Էդմոնդ Կեսարյանը է ամբողջ կյանքի են ծածկում, որովհետև նա նաև լուսավորել, դարձրել է այդ ֆիլմերը իր ներկայությամբ, և Դմիտրի Կեսարյանի տիկին Անահիտ Կեսարյանը, որ ինքնուրույն դասավանդում է Էդմոնդ Սատերական ինստիտուտում, հնչյունային ռեժիսուրա, և այն մեծ մշակութային ժառանգությունը, որ կրում է իր մեջ, որ ստացել է հայկական ժողովրդի իրավունքների մեջ, ապացուն է մեր ամենների։ Սա գեղեցիկ եռանկյունի է, և այսօր իրավանք այս անունները միանում են այս հրապարակում Մալյանի, Դովլաչյանի, Ձեռնոյի, Վարաջանովի, Լավոբ Քնազարյանի և մյուսների անուններին, որովհետև սա մեր կինոյի կենդանի պատմությունն է, այս պատմությունը անցյալ չէ, այս շարունակում է ապրեցնել, ուսունել մեր ներկան։ Շնորհավորում եմ բոլորիս, շնորհավորում եմ այստեղ հավաքված բոլոր հայ մարդկանց և մեր հյուրերին, ովքեր եկել են Ռոսկեթյան, որպեսզի մենք կարողանանք արժեքատվությունների այս ժամանակներում միացել ոսել մարդկային տեսով։ Ավելի սերկան։ Բրավո, նկարեցինք, բաց։